Թողարկման այս հատվածում կանանց բացառիկ միամսյակ Տրոյա կրեդոից լսում ենք օրվա շնորհավորանքն ու բացահայտում օրվա գեղեցիկ սեռի ներկայացուցչին։ Կանանց շնորհավորելու այս միամսյակի ընթացքում ես միշտ մտածում եմ, թե կինը ինչ է։ Իմ կարծիքով կինը հանելուկ է, կնոջը դժվար է դատել, առավել ևս գեղեցիկ կինը։ Եվ ես կուզենայի, որ կանայք, ընդհանրապես մտածեին ոչ թե մեկօրյա, երկօրյա գեղեցկության և սիրո մասին, այլ նաև ամբողջ կյանքը։ Ճիշտ է նկատել պարոն Սևակը, երբ ասում է, որ հարկավոր է գիժ լինել։ Ես կուզենայի, որ մեր կանայք, հայ կանայք չվախենային գիժ լինելուց, որովհետև ջուրը մինչև չի գժվում, չի երում։ Ինչ ես ուզում եմ, որ մեր կանայք միշտ եռացած վիճակում լինեն և տղամարդիկ չհագենան այդ հոգեբանական այդ իրավիճակից, որը կոչվում է մարդ, որը իր թուլության մեջ ավելի սիրուն է, քան ուժեղ ժամանակ։ Մի անգամ ևս ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց, հատկապես այսօրվա այն կնոջը, որի հետ մենք հեռակա պիտի հանդիպենք այս հաղորդման ընթացքում, և ես կուզենայի, որ նա իրոք մնար հանելուկ, որովհետև կինը հանելուկ է, չի կարելի կնոջը ամբողջովին բացել, չի կարելի կնոջը մարսել, կինը չպտի թողնի։ Դրա համար ես կուզենայի, որ մեր կանայք օժտված լինեին նաև հանելուկ լինելով, որպեսզի տղամարդիկ կարողանային լուծել և սիրել այն հանելուկը, որ իրենց կյանքի լավագույն էջերից մեկը պիտի լինի։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, ինչն էր այդքան շուտ ինձ տնից անում, ինչու էր երկար թվում գիշերը և ինչից էր, որ քունս չէր տանում։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց ոչ մի անգամ չէի քարկոծում, երբ վազում էին ձեր գիժ հորտերը մեր կանաչ կանանչ բանջարանոցում։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց ուզում էի գտնել մի հնար, որ ձեր ծաղկաբույր դեզիստվերը ամբողջ օրը մեր կտուրին մնար։ Ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց երբ քո տատը մեր տուն էր գալիս, թպրտում էր սրտի զարկերը ու պոկվում էի օջախի սալից, ես չգիտեի, թե ինչ է սերը, բայց երբ գնացի ես հեռուները ու չմոռացա նոր սիրոբոցում տատիտ փեշերը, ձեր գիժ հորթերը, ես նոր հասկացա առանց թաղցելու, որ դա է եղել իմ առաջի սերը ու երբեք, երբեք չի մոռացվելու։ Ընտանիք, անձնական երջանկություն, ընկերներ, վերջապես սերունդներ ու աշխատանքային կենսագրություն, թերևս կյանքը այս ամենի մեջ է, և քիչ են այն մարդիկ, ովքեր գիտակցաբար նշված արժեքներից որևէ մեկը զոհաբերում են հանուն այլ արժեքավորի, հանուն ուրիշի արժեքավորը պահպանելու։ Այսօրվա հերոսուհին այդ բացառիկներից է, գեղեցիկ սեռի ներկայացուցիչ, ով միանգամից մատնում է իր բարությունը, առատաձեռնությունն ու իրեն առհասարակ։ Մատնում է, որ երջանիկ է մի ուրիշ երջանկությամբ, մի երջանկությամբ, որը հասանելի է բացառիկների, հասանելի է մեծ սրտերի, մեծ մարդկանց։ Ցանկացած դժբախտություն մարդկային յուրաքանչյուր կորուստ չի կարող իր ազդեցությունը չունենալ մեկ այլ մահկանացուի վրա։ Կյանքը մարդուց սովորաբար ինչ-որ մի օր խլում է թանկ մի բան, մի գոյություն, որը ոչնչով չի փոխարինվում երբեք, ու այս շղթական բառը երբեքը դառնում է անտանելի մի արգելք, որ հիշեցնում է, որ այո, որքան էլ ծանր է, դու այդ թանկին երբեք չես տեսնելու։ Ռոզա Հարությունյանը սիրելի թանկի եղբորը այլևս չի տեսնելու։ Օրվա հերոսուհու մասին տեսանյութում գուցե այս մասին չխոսեինք, բայց հարցի ապա նաև եղբոր մահը շատ բան փոխեց Հարությունյանի կյանքում։ Երեխաներին պետք էր մեծացնել, մայրաբար, ինչպես Անուշիկ քույրիկ, ինչպես Սեփականը։ Զոհաբերելով սեփական անձնական կյանքը, Ռոզա Հարությունյանը սկսում է երջանկանալ եղբոր մասնիկներով, այն երեխաներով, ովքեր այսօր շրջապատում են նրան։ Հե իրեն չհիշես,
կհիշի միշտ նա քեզ, դշողա քո չմփին, բախտիդ ջին ճաստղի պես, բնությամբ իր բարի հույսի թև քեզ կտա քո բոլոր պահերին, դու նրան հավատա. Անսահման բարություն, վաղորդյան թարմություն, մաքրություն աղբյուրի անուշիկ իմ քույրի, մաքրություն աղբյուրի անուշիկ իմ քույրի, մաքրություն աղբյուրի ու որքան էլ դժվար է չհուզվել ու շրջանցել հերոսուհու անձնական ընկյունը, հիմա նրա աշխատանքային տարիների մասին։ Մոտ կես դար Ռոզա Հարությունյանը աշխատել է Գազպրոմ Արմենիայի լոռու մասնաճյուղում, վերջինս ներկայումս վաստակած հանգստի է անցել, բայց մինչ օրս գնահատվում է գործընկերների ու տնօրինության կողմից։ Ու անասելի սիրված է, պատմում է, որ հանգստի անցնելու օրը մոտեցել է տնորենին ու շնորհակալություն հայտնել երկար տարիներ միասին աշխատելու համար։ Վերջինս զարմացել է, թոշակի համապատասխան տարիքի, բայց աշխատունակ մարդիկ սովորաբար շատ դժգոհ են հեռանում։ Պարզվում է, այս իմաստով նա բացառություն է եղել, աշխատանքից հեռացել է, բայց գործընկերներից երբեք։ Զանգում եմ, միշտ խոսում եմ իրենց հետ, շնորհավորելի դեպքում շնորհավորում ենք, մարտյութա լինում, կանչում ենք, գնում եմ, գազավիկի օրվա արդիվ կանչում ենք, գնում եմ էլի, ուշեմ ամեն մի արարության ժամանակ իրանք անտիչ չեն լինում։ Հիմա արդեն կանանց տոների մասին ու նախ շնորհավորանք այս նախագծի ամենաբարի կնոջից։ Բոլոր հայ կանանց ցանկանում եմ առողջություն ամենա առաջինը, երջանկություն իրանց ընտանիքում, ոնց են ասում, լավ լինեն իրենց երեխաների հետ, իրենց ամուսինների հետ, մի խոսքով ցանկանում եմ ամենա լավը իրանց համար։ Հետո շնորհավորանք նաև Դիաննա Մարտիրոսյանից նախաձեռնությամբ վերջինիս ղեկավարած Տրոյա Կրեդոյի աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում Ռոզա Հարությունյանին բաժին է հասնում համերգների կազմակերպիչ Ռայսա Հովակիմյանի կողմից տրամադրված նվերը, համերգի 2 տոմս։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 18-րդ օրը, առջևում է ևս 12 օր ու նույնքան անակնկալ։ Յուրօրինակ տեսականի անմեռանալի հանդիպման համար Գագոր Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Նեվադան ստոմատոլոգիական կլինիկան և Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 26-ից 27-ը 28-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, 28-ի օրվա երկրորդ կեսին 29-ի գիշերը շրջանների զգալի մասում, 29-ի ցերեկությունիկում եւ Արցախում սպասվում են տեղումներ, առանձին վայրերում քամուշ գնացում մինչեւ 20 մետր վարկյան արագությամբ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչեւ 8 մետր վարկյան արագությամբ կլինի։ Օդի ջերմաստիճանը 26-ից 27-ը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, դաշիրում որոշակի անպամացություն կդիտվի, Ալավերդիում գիշերը սպասվում է 2 աստիճան տաքություն։ Այստեղ Սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 14 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Սպիտակում 8-ի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն։ Առավոտյան կողմ արևային եղանակ է կանխատեսվում։ Երեկոյան կողմ հնարավոր են տեղումներ ձնախառն անձրևի տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 1 աստիճան տաքություն։ Սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 16 աստիճան տաք։
Վանաձորում առանձնահատուկների արևային եղանակը կպահպանվի։ Երևանում մարտի 26-ից 27-ը 28-ի գիշերը 29-ի ցերեկը սպասվում է առանձնահատուկների եղանակ, 28-ի օրվա երկրորդ կեսին 29-ի գիշերը սպասվում է անձրև։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 2 ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում բոլոր ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Ստեփան Ծմինդալ-Լարս ավտոճանապարհը տեղի ունեցած ավտովթարի պատճառով մարտատար ավտոմեքենաների համար բաց է, իսկ կցորթիչով բեռնատարների համար սահմանափակումներով։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։